Здравствуйте, родственники. Լոր մարզպետ Արթուն Ալբանյանը Հայաստանի ազգային ժողովի եւ Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ Նիկոլա Ռիժկովի գլխավորած պատվիրակության հետ միասին այցելեց մարզի ռուսական Ֆիալետովա եւ Լերմոնտովա համայնքներ։ Մինչ լոր մարզ այցելելը Ռիժկովի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է նախագահ Սերժ Սարգսյանի հետ, վերջինիս հետ քննարկել են հայ-ռուսական հարաբերությունները, ներկայացվել է հանձնաժողովի գործունեությունը։ Երեկ մենք ամեն ինչ ավարտել ենք, հանդիպել ենք նախագահի հետ, հիմա երկու ժամից պետք է մեկնենք Ռուսաստան, բայց որոշեցինք այցելել երկու ռուսական համայնք։ Տարվա ընթացքում գոնե մեկ անգամ միջխորհրդարանական հանձնաժողով այցելում է Հայաստան, քննարկում հայ-ռուսական հարաբերությունները։ Նիկոլայ Ռիժկովը վերջին անգամ Ֆիալետովա և Լերմոնտովա համայնքներում եղել է 12 տարի առաջ։ Ասում է, որ այս տարիների ընթացքում շատ բան է փոխվել և իրեն հետաքրքիր է տեսնել, թե ինչպես են այստեղ ապրում ռուսները։ Ամենակարևորը, որ նրանք հայ ժողովրդի և կառավարության աջակցությամբ ապրում են համերաշխ, ոչ միան համաձայնություն չկա երկու ազգերի միջև, և հայերը շատ լավ են հասկանում ռուս համայնքին, մենք դրա համար շատ ուրախ ենք։ Հայաստանում ռուսական ամենամեծ համայնքը գտնվում է Լոռու մարզում, այդ իսկ պատճառով Նիկոլայ Ռիժկովի այցելությունը շատ կարևոր էր այստեղ բնակվող ռուսների համար։ Ես համար մեծ պատիվ է այս մարդուն ընդունել մեր մարզում և իրոք բացի այն, որ մեզ համար շատ կարևոր մի անակնկալ էր պան Ռիժկովի այցը, պետք է ասեմ, որ անակնկալ էր նաև Ֆիալետովա և Լերմոնտով համայնքի ռուս բնակիչների համար, որոնք չափից դուրս ուրախ են և մի քանի կարևոր հարցեր կար իրենց հետաքրքրող, նրանք անմիջապես Ռիժկովից ստացան իրենց հարցերի պատասխանները։ 2017-ը հայ-ռուսական հարաբերությունների համար հոբելյանական է։ Այս տարի նշվում է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակը և բարեկամության, համագործակցության և փոխադարձ գործունեության մասին պայմանագրի ստորագրման 20-ամյակը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ֆիալետովա, Լերմոնտովա։